Սրբազան ջան, իմ մեքենան էստեղ է։ Սրբազան, մեկ հարց ընդամենը։ Դուք նորմալ եք համարում, որ Միքայել Սրբազանը ազատազրկման է։ Ազատազրկված է այս պահին, դուք եկել եք այստեղ, պատարագի եք մասնակցում։ Դա մենք եկել ենք ստեղ, որպեսզի աղոթք անենք, որ մեր սիրելի Միքայել Սրբազանը դուրս գա շուտ։ Բայց նա իր հոգևորականներին կոչ էր արել պատարագ չմատուցել եւ չզեղչել վեհափառի անունը։ Չի ստացվում, որ դուք դեմ եք դուրս գալիս նաեւ Միքայել Սրբազանին։ Ոչ, ոչ։ Մենք Միքայել Սրբազանին շատ ենք սիրում, ինքը մեր եղբայրն է եւ վստահ եմ, որ շուտով դուրս կգա։ Բայց նաեւ Միքայել Սրբազանի անունը զեղչվեց ընթացքում։ Ճիշտ ասած, ես մեր Սրբազանի հրավերով էի այստեղ, մեր սիրելի Նարեկ Սրբազանի, այսքանը։ Մնացածի պատասխանատուն ես չեմ։ Դուք փաստորեն միացել եք այս արշավին եւ դուք նույնպես Չկա, արշավ չկա։ Այստեղ կա ընդամենը, որ հոգևորականությունը հարց է բարձրացրել ամենայն հայոց կաթողիկոսի առջև, որպեսզի վեհափառը անդրադառնա այդ ամեն ինչին։ Ինչ հարց է բարձրացվել։ Բարձրացվել է, որ ինքը հանգստի կոչվի։ Վեհափառը հանգստի կոչվի։ Այո, որտեղ 26 տարի տանջվել, չարչարվել է։ Բայց ո՞րն է պատճառը, հիմքը ո՞րն է։ Ինքը գիտի, ինքը գիտի։